Ամուսնությունից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի երգչուհի Քրիստինա Եղոյանը Instagram-ի էջում օրերս հայտնել էր, որ սպասում է երկրորդ երեխային։ Վերջինս 3 տեսանյութ էր հրապարակել սոցցանցերի իր էջերում, ցույց տալով, թե ինչպես են պարզում երեխայի սեռը, սակայն նա ինտրիգը պահել էր և հետևորդներին էր հարցրել, աղջիկ է թե տղա իրենց կարծիքով։ Սակայն ռոպեներ առաջ Քրիստինան Instagram-ի իր էջում տեսանյութ հրապարակել, հայտնելով, որ սպասում է երկրորդ աղջկան։ Հիշեցնենք, որ Քրիստինան ունի 1 դուստր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։